Ընդրություն, ինչ անել, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Հետագայում նորից ասելու եք, որ ես եմ ձեզ ասել, որ այսպես արեք։ Այս անգամ շատ կոնկրետ կխոսենք, շատ կոնկրետ ամեն ինչի մասին, որ հետագայում չասեք սխալվեցինք կամ ձեր ասածով ենք այդ ամեն ինչը կատարել։ Ընդհանրապես կյանքում և մարդկության համար ամենակարևորը ոչ թե ֆիզիկական, այլ խելքի ուժն է։ Խելքը, կազմակերպվածությունը, պատիվը։ Իսկ անգրագետ մարդը ողորմելին չի կարող ունենալ պատիվ և խելք։ Խելքը միշտ առաջ է մղում մարդում և մարդը դուրս է գալիս ցանկացած իրավիճակից, նույնիսկ անելանելի իրավիճակից։ Դրա համար այս դեպքում, այս պայմաններում մեկ շաբաթ հետո դուք պետք է կատարեք այնպիսի ընտրություն, որպեսի երբեք կյանքում չափսոսակ։ Իմ ասած թեկնածուի և ամեն ինչի պատասխանատվությունը ձեզ համար վերցնում եմ ինձ վրա, եթե դուք կատարեք իրոք այն ընտրությունը, որը ես ձեզ այժմ կարաճարգեմ։ Կորլևոնը և Ռոբիկ Ումուդովը նորից կազմակերպում են մի այնպիսի խաղ, որպեսի ձեզ խեղաթյուրեն։ Այս կեղտոտ խաղից պետք է հեռու մնալ։ Օրինակ այս դիրքը և այս լակոտը մասնակցում են այս խաղին նրա համար, որպեսի ունենան պերֆումերիա, օծանելիք ավելի թանկագինը, քան մյուսները, և ավելի թանկ շորեղեն հագնեն։ Դրա համար նրանք իրենց վաճառել են, իսկ դու, այ ազգ, վաճառելու այլևս ոչինչ չունես։ Պետք է այսօր լինել ստապ, պետք է այսօր լինել ավելի կայուն, քան երբեք եղել եք։ Եվ այսօր ծաղրացուն, որը հոգեկան հիվանդ է, և եթե ցանկանաք նրան որևէ մի մեղադրանք, ապա հոգեկան հիվանդին մեղադրանք կամ նարկամանին կամ ալկոհոլիկին մեղադրանք չեն առաջարկում, քանի որ նրանք ոչ ադեկվատ են։ Սերժե Լևոնը այս ոչ ադեկվատ աննասունին նշանակել էին դրա համար, որպեսզի Արցախը վաճառել և դրա հետ միասին նաև այլ հողատարածություններ։ Սրան պետք է մեկուսացնել այնպես, որ այլևս նրա ձայնը չլսվի։ Այժմ սկսենք բոլոր կուսակցություններից, և այս կուսակցության զինանշանը, Արդար Հայաստան կուսակցության զինանշանը արդեն խոսում է այն մասին, որ ընդհանրապես այս կուսակցությունը դա այդ երեք թուրքաջոհուդների մանկլավիկներն են, և այս մանկլավիկներին պետք է ասվի ոչ, դուք ոչ մի արդարություն էլ չեք կատարելու, և դուք ոչինչ էլ ձեզնից չեք ներկայացնում, դուք միայն ստրուկ եք, իսկ ստրուկին այո չեն ասում։ Երկրորդը հայ ազգային կոնգրեսի ներկայացած թեկնածուն դա Քորշան թեկնածուն է, և ազգային կոնգրես կուսակցության զինանշանը խոսում է նաև այն մասին, որ այնքան ձեր լեզվով ասած կզսնել ազգին, որ չկարողանա բարձրանա։ Այդ զինանշանը դա է նշանակում։ Պատահական զինանշաններ այստեղ շատ քիչ կարող են լինել։ Նորից ոչ, շատ կարճ եմ խոսում, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, այս նրանց ընդհանրապես ոչ թե միայն պետք է ասել ոչ, այլ փողոցում տեսնելուց գլխատել այս ջհուդ լակոտներին, սկսած իրենց ղեկավարի հետ միասին։ Եվ սա ինչ է նշանակում, մենք պատրաստ ենք ամեն ինչ տալու և ձեռքը ծխմելով մի քանի կոպեկով, ահա նրան զինանշանը, ոչ և միայն ոչ։ Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն, սա արդեն խոսում է այն մասին, որ առանց ապաղելու պետք է ասել ոչ։ Առանց այն էլ քրիստոնեությունը Հայաստանում այնքան զարթոնք ապրեց, որ ապուշների քանակը ավելացավ երկրաչափական պրոգրեսեով։ Ազատություն կուսակցություն, ինչից ազատություն կուսակցություն, երբ որ ինքը ոչ թե ազատ է, այլ ինքը կատարող է, իսկ կատարողին չեն ընտրում։ Հաջորդը դա պատիվ ունեմ դաշինքն է, սրանք բոլորն էլ անպատիվ են, ինչպես ասում են, սրանք նրանք են, որոնց
անվանում են գողերը, բոզերը եւ զորացրված պորնիկները։ Սրանք ոչ մի լավ բան չեն կարող կատարել։ Եղել էին, թող կատարեին, եթե եղել են, չեն կատարել, ապա այսօր ինչ են կատարելու։ Եվ սրանք բոլորը անխտիր գնդակահարման հոդվածի տակ են։ Հաջորդը միասնական հայրենիք կուսակցություն։ Այստեղ ձայնը պետք է տալ ամբողջությամբ կամ 70-80%-ից ավելին Սամվել Բաբայանի կուսակցությանը, մյուսների մասին չխոսեմ, այստեղ կարևորը Սամվել Բաբայանն է, որին ճանաչելով առանց հապաղելու հայտարարում եմ եւ պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա. Սամվել Բաբայան եւ վերջ, ուրիշ ոչ ոքի չի կընտրում, քանի որ մարդը ունի պատիվ, մարդը ունի խելք, մարդը վերցնում է պատասխանատվությունը իր վրա, Հայաստանը այս ճգնաժամից ոչ միայն հանելու, նաև փրկելու։ Հետագայում վերջում կխոսեմ նորից այս մասին, որպեսզի կրկնություն չլինի, վերջը ավելի լավ է քիշում, դրա համար վերջում կասեմ նաև մի քանի խոսք։ Ոչ մի դեպքում չկասկածեք, այն սև մուրը, որ ինչ-որ Աննայի հետ կապում են, դա ճշմարտությանը չի համապատասխանում։ Սամվել Բաբայանը միայն Աննային, Աննա Հակոբյան կոչված այդ պորնիկին և Նիկոլի նրանգները տվել, որ ձեզ նույնպես կարող է ոչնչացնել, քանի որ Սերժի և Ռոբերտի մարդիկ Արցախը վաճառում են, եթե դուք շուտապույտ քայլերի չդիմեք։ Այս մասին չխոսենք, այժմ ընդրությունները և դա մեծ թեմա է, եթե կցանկանաք խոսենք այդ մասին, իսկ այժմ անցնենք հաջորդ հարցերին։ Համահայկական ազգային պետականություն կուսակցություն։ Մի անգամից ոչ, ոչ մի խամբաջիկի այո ասել պետք չէ։ Լուսավոր Հայաստան կուսակցություն, Փեսամիշիկի գումարներով սովորած Անգլիայում այս լպիվ լորեցում, պետք է ասել ոչ, ոչ միայն ոչ, այդ կիսա քաչալ գլուխը քաչալացնել և կոշ ուղարկել հավերջ, որպեսի կոշում նստի և հասկանա իր իրական տեղը, որտեղ է ծախված այս ոչխարին։ Մեր տունը Հայաստանն է կուսակցություն, իրենց տունը Հայաստանն է, բայց իրենք բնակվում են Մոսկվայում, Սերժ Ժիլավյանի գլուխը Լևոնն ու Վանոն ուտելուց հետո այս տականքին նշանակեցին Մոսկվայում իրենց փողերի լվացքատուն, որը կոնկրետ Հայաստանի հետ ոչ մի կապ չունի, սա միայն լվացքատան աշխատողը և լվացքատան աշխատողին Հայաստանի ղեկավար չեն ընտրում։ Սրան պետք է ասել ոչ միայն ոչ, այլ այնքան թքել սրա վրա, որ թքի տակ խեղդվի։ Հանրապետություն կուսակցություն։ Միանգամից ոչ, միանգամից ոչ Հայաստանի վարչապետ այս Սրիկային, որին իր եղբայրը մորթելուց հետո Ռոբերտ Քոչարյանը դրեց մի քանի ամսով, որպեսի այդ աթոռի վրա այնքան պատտվի, որ մոռանա եղբայրը ունեցել, որը պարծենում է մինչ օրս, որ եղել է Հայաստանի վարչապետ, բայց նրան ոչ թե բերդը պետք ուղարկել, այլ մանկապարտեզ, որպեսի այնտեղ այդ փոքրիկ երեխաներին բացատրի, որ ինքը ինչքան լավ վարչապետ է եղել այս ոչխարին առանց կասկածելու ոչ։ Այս հայրենիք կուսակցություն և Սամվելից բացի այս դոգին մի քանի անգամ դիտելուց հետո միայն նրա այն արտահայտություններն ու հայտարարությունները, որ շատ բաներ բացահայտեց, թե իրականում Հայաստանում ինչ լեկտիություններ է տեղի ունենում, որը մենք չենք ցանկանա ասել այդ լեքսիկոնով, իսկ ինքը այդ լեքսիկոնով օգտագործեց, եթե Ռոբերտի մարդը չէ, մի քանի տոկոս որպեսի և պաշտոն ունենա և լինի ազգային ժողովում, այս երիտասարդին կարող է տրվել ձայներ։ Ազատ հայրենիք դաշինք, Վինցիկին միայն պետք է ացյորկան վերցնել, պտտել և դնել իր տեղը, Վինցիկին միանգամից ոչ, Սերժիկի թուլիկ Վինցիկ։
Բարգավա Հայաստան գուզակցություն, եթե Հայաստանը լիներ աշխարհում միակ պետությունը, ապա Բարգավա Հայաստան գուզակցությունը անմիջապես պետք է տրվել ձայն, որպեսի 5 տարի ժողովուրդը մի քիչ խնդար ուրախանար, որ այսպիսի անուղեղ տականքներ էլ կան աշխարհում։ Սա նույնպես սպիտակ խալաթը հագին Լևոնի լվացկատունն է։ Այս վախեցած ազնվորությունը միանգամից ասել ոչ։ 200-300 դոլարով վաճառվող նման սրիկաներին պետք է անմիջապես պատասխանել ոչ եւ վարդը կոխել այնտեղ, որտեղ ինքը կցանկանար։ Սրանց մասին այլևս ոչինչ չասեմ, 51-65 պահպանական, պահպանողական շարժում։ Այս պահպանիչներին առանց կասկածելու միանգամից պետք է ասել ոչ, դուք նույնպես սրիկաներ եք, որոնք սնվում են վերևից։ Քաղաքացու որոշում նույնպես ասել ոչ, քանի որ սրանք նույնպես ծախվածներ են։ Շիրինյան, Բաբաջանյան ժողովրդավարական դաշինք։ Արդեն այս ջհուդ Շիրինյան կոչված տականքը այնքան է լրբացել, որ կուսակցությունը նույնիսկ անվանում է իր անունով։ Սերժի ձև Նիկոլից ստանալով 2-500 դոլարները այնքան հիմարություններ և այնքան սրիկայություններ խոսեց, որ ազգը գտնվում է այսօր խեղաթյուրման իրավիճակում։ Մեկ վերցնում էր Քուր Արաքսյանը, մեկ հետ էր վերադառնում Նախիջևանը և այլն։ Այս տականքին և այս շարժմանը առանց կասկածելու ոչ և միայն ոչ։ Ազգային օրակարգ կուսակցություն։ Այո, օրակարգում այս այն թուլեկն են, որոնց Սերժիկը, Ռոբիկը հաց ուտելուց հետո ոսկորի վրա մի փոքր միս գցել են սրանց, և այսօր սրանք ձայն փախցնողների մի մասն են կազմում։ Վերել կուսակցությունը, այդպես էլ չհասկացած զինվորականները այստեղ ինչ կապ ունեն, և զինվորականները հիմնականում վաճառեցին Արցախը։ Ես կպատասխանեի նույնպես ոչ։ Ազատական կուսակցություն, եթե սա ռամկավարներն են, նորից ոչ, իսկ եթե սա կուսակցություն է, նրա մասին ոչինչ չգտա։ Միջալյոց ասեմ, եթե ես գտնվում եմ արտասահմանում, թեկուզ Հայաստանում դուրս չեմ գալիս միտինգների, ապա պարտավոր են ինտերնետում այդ գլխավոր թեկնածուի, և պարտավոր են նաև ոչ միայն գլխավոր թեկնածուի, այլև կուսակցության մասին ֆիլմ կամ Վիկիպեդիայում կոնկրետ տեղեկություններ իրենից ինչ է ներկայացնում այդ կուսակցությունը, նրա օրակարգը։ Երկրորդը, օրինակ Շիրինյանը ազգությամբ ով է, ինչու է ջհուդ և ինչու է գրվում հայի անազգանունով, քանի տարեկան է, ովքեր են ծնողները, ինչ են աշխատել ծնողները, ինքը, իր հետնորդները և այլն, ապա այդ մասին, եթե չկա, ապա սա ընդրություններ չէ, սա ընդրակեղծիքներով նորից եկող մի խայտառակություն է։ Ամենից կարևոր կուսակցությունը Հայոց արծիվներ միասնական Հայաստան կուսակցությունն է։ Այո, Սերժի Ագրավը արծիվներին գովաբանելով փորձում է Ագրավներ կուսակցությունը դարձնել արծիվներ, և քանի որ հայերի աչքին Սերժը կամ Նիկոլը երևում են ինչպես առաքյալ, ապա այս Ագրավը կարող է երևալ արծիվ նույնպես, կասկածելու ոչինչ չկա, միանգամից ոչ։ Ամերիկայից և Եվրոպայից ծնվող այս սրիկան և մի քանիսը, դրանց անունները չշեշտեմ, Հայաստանի և Եվրոպական կուսակցություն, սրանք վաճառելու են Հայաստանը նրա համար, որպեսի իբր Ռուսաստանը ձեռքերը լվացել է, Թուրքիան հարձակվեց, վերցրեց Հայաստանը, Եվրոպան ու Ամերիկան զբաղված էին այլ հարցերով, ամբողջ աշխարհը նորից լռելու և այդպիսով կործանվելու է Հայաստանը։ Ստանում են ամսական 1000 դոլար ԱՄՆ-ից, և սրանց նպատակն է նույնպես ոչնչացնել Հայաստանը։ Եվ ամենակարևոր թեկնածուն Հայաստան դաշինք
Teknatson Robert Umudov-ը. Robert Umudov-ը լինելով ադրբեջանցի, Հայաստանում լրտես 10 տարի եւ նույնիսկ Սերժի եւ Նիկոլի ժամանակ ունեցած իր բիզնեսները Հայաստանը թալանեց ավիրի։ Եթե այսօր նա նորից վերադարձել է եւ այսօր նա նորից ցանկանում է լինել Հայաստանի ղեկավար, ուրեմն Հայաստանում ոչխարները ավելի շատ են, քան մարդիկ։ Եվ երկրորդը, սրան եթե որևէ մեկը պետք է ձայն տա, այսինքն դուք սիրում եք բռնաբարվել, բռնաբարվել, եւ ձեզ պետք է կապեն ձեր մահճակալից եւ կնոջնու աղջկան բռնաբարի այս լեկտի ադրբեջանցին, եւ դուք դա դիտելու եք եւ ուրախանաք, որ պատասխանել եք այո, առանց կասկածի միայն ոչ։ Եվ ահա ազգային ժողովրդավարական բևեր համահայկական կուսակցությունը, Ժիրիկը, Պապյանը եւ այս տականքը, Չեխմաջան, Թեչուխաջան, սրանք այս բոլորը իրենց գումարները ստացել են Սորոսից ամենամիզ եւ միևնույն ժամանակ կատարել Լևոն Տեր-Պետրոսյանի հրահանգները։ Նրանք բոլորն էլ հանդիսանում են Լևոնի շնիկները, իբր դուրս են եկել Հայաստանը փրկելու, բայց սրանք բոլորը սորոսական եւ Հայաստանը ծախող սրիկաների մի մասն են հանդիսանում, որոնց դեռ ազգը հավատում է, որ սասնածռեր Պավլիկի կամ Արայիկի հետ ինչ-որ կապ ունեն, որոնց խաբեցին, տարան, կործանեցին այդ խեղճ տղաներին, եւ այս լկտիները այսօր դուրս են եկել ազգային ժողովրդավարական բևեր։ Ինչ ժողովրդավարական բևեր, եւ որ բոլորը սրիկաներ եք, բոլորը ծախվածներ եք, ոչ միայն։ Այս մասին ոչինչ ասեմ, ինքնիշխան Հայաստան կուսակցություն, բոլորը դել արդեն հասկացաք, պետք է պատասխանել ոչ եւ միայն ոչ։ Եվ վերջում, որպեսզի երկար բարակ չխոսեի, այսինքն բոլորին պատասխանում եք ոչ, այստեղ մնում է միասնական հայրենիք կուսակցությունը Սամվելանք, որոնց պետք է տալ 99% ձայն, մինիմում 80%, մնացած 15-15, նույնիսկ եթե 3%-ով պետք է անցնի, որպեսզի ընդդիմություն լինի Սամվելենց, այս երիտասարդին դոգին, մնացածին բոլորին ոչ, եւ բացարձակապես ոչ։ Այս անգամ այլևս չասեք, որ ֆիլմում ես նշել եմ, որ սա լավն է, սա վատն է։ Միանգամից ասեմ, Սամվելին տալիս եք ձեր ձայնը, իզ եթե մի փոքր կասկած ունեք Սամվելին, ապա տալիս եք այս երիտասարդին, իզ եթե մի փոքր կասկած ունեք այս երիտասարդին, նորից տալիս եք Սամվելին, մնացածին բոլորին պատասխանում եք ոչ։ Ինչու եմ այս ամենն ասում, Սամվելին ճանաչելով հանդերձ, միևնույն ժամանակ իմանալով նրա հնարավորությունները, ազգասիրությունը, պատիվը եւ այդ ամբողջ պատասխանատվությունը վերցնելով իր վրա իր խելքն ու հնարամտությունը, եթե Սամվելը նստեց, այդ դեպքում մեր անձնակազմը առանց բացառության որոշել են գալ Հայաստան եւ 3-5 տարվա ընթացքում կստեղծենք այնպիսի մի զենք, որը ոչ միայն Ադրբեջան, Թուրքիա, այլև ամբողջ աշխարհին կպահի ահու սարսափի մեջ։ Բայց մենք դա ոչ թե ահու սարսափ կտարածենք աշխարհին, այլ վերցնելով մեր հողերը, մաքրելով մեր երկիրը թուրքա-ադրբեջանական ջուդա-ռուսական տականքներից, մորթելով և թափելով գետերը, աշխարհին կասենք, որ այսքանը մերն է, և մերը պետք է լինի, աշխարը պետք է ծնկի գա և ընդունի, որ դա հայկական հողատարածքներ են, հայկական էթնիկ հողեր են։ Հակառակ դեպքում, եթե չկատարեք այս ընտրությունը, դուք կործանված եք, իսկ մենք չենք վերադառնա Հայաստան։ Ինչու եմ սա ասում, այստեղ ես ոչ մի շատ չունեմ, Սամվելը կլինի, Պողոսը կլինի, թե Պետրոսը կլինի, այստեղ համընդհանուր մեր շահի, համընդհանուր Հայաստանի փրկության,
Հայ ազգի վերջին հողակտորը, որը հողակտորը չի իրենից ներկայացնում, փրկելու, ազգի պատիվը աշխարհով մեկ փրկելու համար, որը խեղաթյուրեց Լևոնը մինչև խեղաթյուրեցին Սերժիկը, Ռոբիկը և Նիկոլը, ազգի պատիվը դնելով իր տեղը, նաև աշխարհին իրոք հասկացնել, որ մենք ենք արարիչ ազգը և մենք կարող ենք աշխարհին փրկել, ինչպես նաև փրկել մեր երկիրը։ Հակառակ դեպքում, նորից չասեմ, ձեր անկողնու մեջ բռնաբարելու են ձեր կնոջն ու ձեր աղջկան, իսկ դուք լինելու եք հանդիսատես։ Եթե դա ձեզ համար ցանկալի է, ինչպես մի տականք 60-ից 70 տարեկան անձնավորություն հայտարարում էր, Նիկոլ ջան, Աշոտիկին պետք չէ Ադրբեջան հանձնել, ես ինքս Ղուրբան կլնեմ, կգնեմ, ինչ աստիճանի է ասել ազգը, որ այդպիսի տականքներ կան, և այն էլ այդ տարիքի, ազգ համախմբվիր, նույնիսկ արտասահմանում գտնվողները, ովքեր ունեք Հայաստանի անձնագիր, անմիջապես վերադարձեք Հայաստան, և խիստ ձևով կատարեք ձեր ընտրությունը։ Միայն Սամվել Բաբայան և տեղամասերում Սամվել Բաբայանի և Դոգի հսկիչները պետք է լինեն ամենաուժեղը, որպեսի խախտումներ տեղի չունենան, բացի խախտումները, որպեսի կատարվի ազատ, անկախ ընտրություն, և մարդիկ հասկանան, որ միակ ընտրությունը սա է, ուժը, պատիվը, խելքը, սա է ընտրությունը։ Եվ հաջորդը մենք գալու ենք, մենք գալու ենք, և մեր գալը իրական հայերի համար կլինի դա ցնծություն, մնացածի համար դա կլինի մահ, մենք գալու ենք, միակ ընտրությունը սա է, այլ ընտրություն հայ ազգը չունի, այսքանը, հետագայում չասեք, որ սխալվեցիք, և ձեզ նույնիսկ տղամարդու բռնաբարում են թուրքերը, արի օգնի, եկեք օգնեք, ահա ձեր օգնությունը եկել է, ձեր օգնությունը եկել է, և միայն գրիչի մի հարվածով պետք է մի փոքր ծիճկա դնեք այս համարների դիմաց, այսքանը։